մենակ խոսում քննադատում, մենակ ինձևի հասկացորս եմ, որ այդ մարդկանց փող աշխատելի ինչ-որ մի հատ ձև է, իրոք որ խոսքի ում հետ ու գալիս եմ մի հատ գետի հասնում, ի վսո դրանով ավարտում եմ։ Ես կուզեի գիտեք ինչ, որ մի շրջապատում նստում էին ղեկավարության մեջ, այդ մեր հզոր իշխանության ներկայացուները, որտեղ մատ են թափ տալիս, որ մեկի մի բան են ասում, բեռնում, դատում են, նստում են անմեղ մարդկանց, ես կուզեմ դրանց դրսում այն շրջապատում, որ գնում են, ման են գալիս իրանց փրկությունը, ոչ թե Հայաստանի, իրանց փրկությունը, այդտեղ իրանց տենց դրսևորեն, չտեսանք։ Հիմի ես այդ աղետը տեսնում եմ, նորից եմ ասում, մենք աղետ անցած մարդիկ ենք, Արցախում նույն բաները եղել է, սկզբից ասել են ուրիշ բան, հետո կամած-կամած գալով, ժողովրդին խեղդելով, սովածացնելով, բերելով, որ տեսել են, որ ժողովուրդը դրան էլ չի ենթարկում կանգը, մեկ էլ բերի մի հատ գլխներին էլ ձևի բան խփին, որ դրանից էլ, որ ասում է, արդեն կորցրինք, ինչ կա չկա, էլի կորցնելու ենք, էլի արյունա թափվելու, պրոստո այդ մարդիկ վախում են արտահայտեն դրա մասին, թե վախում են պատասխանատվություն վերցնեն իրանց համար։ Արցախայությունը մինչև չպայքարի ինքը իր այրմունքների համար, հույսները մի դրեք ոչ մեկի վրա, ձեզ օգտագործելու են, օգտագործելու են, բոլոր տարբեր տեղերում այդպես բառացիորեն խափելով բանելով բերելու են օգտագործելու։